Ողջույն հարգելի հեռուստատի տողներ, համացանցի հետևորդներ, բարևսուր եմ։ Ողջույն Դավիթ, ես սիրում եմ անձրևից, դուք։ Հաճելի աշնանային անձրևային այս եղանակին ուղևորվում ենք դեպի Գյումրի։ Ինչպիսի պոեզիա։ Անտաղանդ։ Եվ ով մեզ այնտեղ կդիմավորի։ Մեզ սպասում է նկարիչ Վաչագան Պողոսյանը։ Լավ, գնանք, բացահայտենք Վաչագան Պողոսյանին։ Առանձնատուն է, թե բնակարան, Դավիթ։ Առանձնատուն է։ Արվեստանոց էլ կունենա երևի։ Գնանք մանրամասները հաջորդիվ։ Visage Color Professional մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ է։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Visage Color Professional մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ է։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Վաճագան, ողջույն, բարև ձեզ, դե սկսեցինք մեր նկարում, պիտի խնդրեմ գա կես կողմ, որպիսի ձեր տուն արվեստանոցը, որը գտնվում է կայարանին մոտ, հա, ճիշտ է, Գյումրիում, այո, Անդիլյան երրորդ նշպանսկում, կայարանի մոտ, երկաթ գծի, տունը կառուցվել է 57 թվականին, չնայած մենք գնել ենք 2016 թվականին, տուն արվեստանոցն է, որտեղ և ստեղծագործում եմ և ապրում եմ։ Գիշերը անձրև է եկել։ Հա։ Իսկ փոսեր ինչ չեք լցնում։ Փողոցը խոստացել են, որ մյուս տարի պետք է բարեկարգեն։ Խոստացել են, խոստանում են, բարեկարգում են, թե նայած ինչ արդում։ Տեսնենք, էլի, համենայնպես հավատում ենք։ Վաճագան ծնվել մեծացել է Գյումրիում։ Ծնվել մեծացել եմ Գյումրիում, էլի ես թաղամասում ենք ապրել, մեր հայրական տունս եղել է, հենց Կայարանա մեր ցարաբարակի կողքը Խրուշչովյան շենք, ուղղակի պայմանները, այսպես ինչի գնեցինք այս տունը, որովհետև արդեն երեխաները մեծացել էին ընտանիքի, պետք է տարածքը մեծացնել, պետք է մեծանաս, դրա համար մեծացրեցինք, գնեցինք այս գեղեցիկ տունը։ Իսկապես գեղեցիկ է և այսպես մթնոլորտ կա և կոլորիտ։ Ես միշտ ասել եմ, Գյումրին իր կոլորիտը պահեց, պահում է և շատ լավ է դա։ Իսկ դիմացը ինչ է կառուցում, թե ձերը չի։ Դիմացը մեր է, չի, դիմացը պետական կառույց է, էլի, ինչ-որ 911 ծառայությանն են, ասում են, տվել են, ինչ են արել, պետք է սա է, վերանորոգեն, տեսնենք երբ։ Այդ արդեն մեզնից կախված չէ, մեզնից կախված է մեր բնակարանը, վերանորոգենք, մենք այդ պրոցեսի մեջ ենք, վերանորոգում ենք մեր տունը։ Եվ տեսնում եմ, որ արևի էներգիայից եք օգտվում, ինչը ողջունել է։ Այո, այո։ Վաճագան, ինչպիսին է Գյումրիում հիմա մթնոլորտը, տուրիստները նույնչափ շատ են, ամռանպես, թե փոխվեց ինչ-որ բան, ամռանպես շատ չեմ, բայց Գյումրիում այս վերջի մի քանի տարին շատ զգալի փոփոխություն կա, տուրիստները բավականին շատ են և ուրախալի է, որովհետև այդ տուրիստների հետ կապված ժողովրդի մեջ բոլորիս պայմաններն է փոխվում, մեկը իր բնակարանը վարձով է տալիս, մեկը հյուրատուն է սարքում, մեկը տարբեր, բոլոր ոլորտները օգտվում են և ի վերջո մենք։ Նկար ծախվում է։ Նկար Գյումրիում չէ, այդպես, որ ասեմ, նկար վաճառվում է, չի վաճառվում, բայց դիտելու առումով ենք, որովհետև կոնկրետ իմ
տուն, որտեղ որ կախված են նկարները, շատ-շատ մարդիկ, ով որ գիտի, ասենք ինտերնետային էջերից, բաներից տեսնում են, ցանկություն են հայտնում, մեր դռներն է բաց է, կարող են գալ տեսնել։ Լավ, եւս մի խնդիր, հա, Բաքուն, որովհետեւ փողոցում ու կգնանք ներս, կոշկակարի փոքրիկ տնակ աշխատում է, թե՞ չէ։ Այո, այո, այո։ Դեռ շարունակում են Գյումրիում կոշիկ վերանորոգել։ Այո, Երևանում ես կարծում եմ այդ մշակույթը գնալով այսպես ոչնչանում է եւ չկա, բայց ինչ լավ է որ։ Չէ, մեր մոտ կա ու մենակ Գյումրիում էս մի կոշկակարի, ասենք այսպես դոմիգը չէ, կան էլի բազմա, այո, կան եւ տնակներ։ Տնակներ, մարդիկ աշխատում են։ Ահա։ Սա մեր Բաքն է։ Որ թվի շինություն է դեպ այս տունը։ Ուրեմն տեսեք, մեր երկու քեսից է բաղկացած 57 թվի շինություն է այս դիմացի մասը, քարերից է երևում է։ Այն մյուս մասը արդեն երկրաշարժից հետո են կառուցել, ինքը մենք որ գնել ենք երկու եղբոր տուն է եղել, բայց թե հիմի մենք այստեղ բնակվում ենք, մենք մեր ընտանիքով, ես, կինս, երեխաներս եւ մամաս։ Բարձր, դուք երկրաշարժի տարիներին շատ փոքր եք եղել եւ չեք էլ հիշում։ Չէ, ես 83 թիվն եմ, 5 տարեկան եմ եղել, հիշում եմ խավար, այդպես որ ասեմ հստակ բաներ, մանկապարտեզն եմ եղել, այդպես աղոտ։ Շինարական աշխատանքներ են տեղի ունենում։ Այո, շինարական աշխատանքներ են, դե սեփական տունը բնական է, միշտ կա շինարական աշխատանքը, մենք էլ քանի որ եւ բարդ է պայել։ Հա, բարդ է պայել։ Երևանին է շատ բարձր է շատ, հա։ Այո, Երևանին բարձր, Երևանը։ Գլինի մի 100 տարեկան երևի։ Չէ, մի 40-45 տարեկան Երևանի է։ Եվ այդ փոշոտման սեզոնին ասեմ, որ շատ այստեղ գտնվելը հրաշք է։ Այս ճրկից ող պարան ինչ եք դուրս անել։ Գումարը բանկում եք փաում արդեն։ Կարող ենք մտնել այստեղ նգուղային արվեստանոց, որտեղ հիմնականում նկարները սկախված են։ Չէ, թողենք արվեստանոցը հաղորդման ամենավերջի հատվածում։ Նախ Բաքը ձեր, հա, բացահայտենք, պտղատու ծառեր եմ տեսնում այստեղ։ Այո, ուրեմն կան տարբեր ծառեր, տանձի ծառ, խնձորի ծառ, սալոր, ծիրան ունեմ երկու հատ, շուն ունեմ, կարող եմ կանչել շանը տեսնեք, բարս։ Մեծ էլ շուն է բարսը։ Այ, բարս։ Այ։ Այ։ Օ։ Մոդավոր 90 կիլո է։ Գիշերները բաց թողնում եք։ Լինում է ժամանակ բաց ենք թողնում, բայց շատ ուզենանք դե դուրս կգա, թե՞ չէ։ Հիմնականում եթե շատ ինքը կադաղում է, այն մասից դուրս է գալիս, բայց հիմա հաստատ դուրս չի գա, որովհետև բայց բարի աչքեր ունի։ տեսնում եմ։ Դե այս մասում իրեն համարսարկել ենք, բավականին ասեմ, որ բավականին լավ բուն ունի, տակա ամեն ինչով ոնց որ պետք է, որ կենտա։ Ես կենտաններ սիրում եմ։ Բարձր։ Էսպես։ Իսկ Բերքը ինչ է կանում։ Բերքը սալորը մնացել է ծառի վրա, խնձորը նույնպես։ Բերքը տեսեք, այս տարի այս կարգուտների պատճառով այդ ամեն բերքը ոնց որ կարգուտը խփեց, ավելի մանդր քիչ եղավ եւ մանդր էլի այդպես որ ասեմ հիմի էս հլը դեռ հասած չէ սալորը մի երևի 2-3 կիլո անկեղծ ասած սալոր է ելել բայց ինքը ամեն տարի լավ է տվել օրինակ էս ծառերը էս փոքր ծառերը սրանք արդեն մի տարեկան ծառներ են որոնք իմիջայլուց ասեմ բոլորը խնձոր են ու գաճաճ ինքը մի մետրից բարձր չի բարձրանալու բայց բերքատվությունը լավն է այդ է Բարձր։ Հաճական ինչու սկսեցիք նկարել։ Ո՞վ էր ձեր նախնիներից արվեստում։ Նախնիներից տեսեք, արվեստում իմ այդպես որ ասեմ նախնիներից արվեստում ինչ որ մեկը չի եղել, բայց պապաս շատ շնորհալի մարդ էր, ով որ ձե լավ փորագրությամբ էր զբաղվում։ Փորագրությամբ էր զբաղվում, գեներով երևի ինչ որտեղ, բայց ընդհանրապես ես փոքր տարիքից եմ սկսել նկարել, ինձ թվում է գույները ինձ հետ ծնվել են, ի վերուս տված։ Ես այդպես եմ կարծում, որովհետև ես չեմ կարող չնկարել։ Այ հարցը երևի ավելի շուտ այդպես, ես ուղղակի չեմ կարող չնկարել։ Ոնց որ հաց են մուտում, այդպես պետք է նկարեմ։ Պահանջարկ ունի։ Պահանջարկ, այո։ Իսկ կան սիրելի գույներ, նախընտրելի գույներ։ Չէ, իմ համար բոլոր գույները սիրելի են, բոլոր։
գույնը կապ չունի։ Դա իմ ներքին զգացմունքներն են, որոնք այդ պահին տալիս եմ, որ գույնը տվեցի, դա էլ սիրում եմ, էլի, դա է սիրելի գույնը։ Բայց ես ձեր նկարներում տեսնում եմ, որ գերակշռում է դեղինը, կարմիրը։ Շարք է դա։ Հիմա այս պերիոդում ճիշտ ասած, ճիշտ եք նկատել, որ դեղինի ու կարմիրի շարքերն է, նաև կաբուդի ունիմ շարքեր, այս պերիոդում ավելի շատ այդ զգացողությունն է, այդպես կարելի ասել, այս պերիոդում դեղինն եմ շատ սիրում, բայց կարող է մի ենթադրենք տարիմ հետո սիրեմ ուրիշ գույն։ Արև եք սիրում մի խոսք։ Լույս, լույս։ Գնանք ներս, հա։ Իարգի, որքանով որ հասկացա, ասացիք որ երկրաշարժից հետո այս մասը ավելացրել են։ Երկրաշարժից հետո, այո, այս մասն են ավելացրել։ Փայտով եք ջերություն, հա, տակացնում տանը։ Չէ, այս խորովածի համար փայտն է նախատեսած։ Ուհ, եւ սա ձեր տրանսպորտային միջոցներն են, հետո։ Սա տղայիս տրանսպորտային միջոցներն են։ Ուհ, տղաս 16 տարեկան է, աղջիկս 12։ Տղայիս տանը չեն այս պահին։ Չէ, 10-ի են, դպրոցում են։ Գնացինք առաջ եւ տեսնենք թե ինչպիսին է ձեր տունը եւ արվեստանոցը։ Ուրեմն են այստեղ կախված են իմ նկարները, ասեմ որ այս նկարների շարքերը, որոնք որ հիմա տեսնում եք, բոլորը այս տարվա աշխատանքներս են, բոլորը։ Դու կարծես դեռ չի չորացել, հոտը գալիս է գյուղաներից։ Այո, այո, օրինակ այս նկարը կոչվում է սերունդներ։ Սա նոր աշխատանք է, երևի մի 20 օր առաջ եմ նկարել։ Սա մակրա զեշցում, սա ջրեղեղից հետո է։ Երբ որ մակրվել է այդ ամեն ինչը, այդ է։ Հիմի տեսեք, ես շատ նկարել եմ ցեղասպանության թեմայով։ Երևի ավելի քան 15 տարի, բայց այս վերջին 2-3 տարին արդեն դուրս եմ եկել այս թեմայից, նկարում եմ տարբեր թեմաներով. Բնություն, աստվածաշնչ, քրիստոնեական թեմաներով, ընտանիք, տիեզերք, տարբեր։ Հիմի այդ բոլորին ամենին երևի կունենանք հնարավորություն կծանոթանանք։ Բաճական էս լարերը ինչքի են այսպես մնացել։ Այդ լարերը պետք է այստեղ գիպսակարտոնով հավաքվի, դեռ այդ ռեմոնտային ընթացքի մեջ ենք։ Բարի։ Առանձնատունը այսպիսին է, միշտ պետք է վերանորոգել, միշտ աշխատել։ Օրինակ այստեղ նկարները էլի բոլորը նոր նկարներ են։ Կուզեն այ մի երկու երևի նկարից խոսել, օրինակ այս նկարում պատկերել եմ դիմանկար մոնստեր, որտեղ մարդկային, թե մի մարդը քանի դիմակ կարող է ունենալ։ Բազում դիմակներ։ Բազում դիմակներ ու այստեղ է դա է պատկերված։ Այստեղ սիրո սկիզբ, ինքը ավելի շատ գնում է Ադամ ու Եվա, բայց ընտանուր այդ ինչ որ նկարել են, սկիզբն է, սիրո, կնոջ եւ տղամարդու։ Մի 200 տարեկան թաղթ, հա, երևի։ 200 չէ, բայց մի 120 տարեկան կլինի։ Ինքը բան է, ավելի շուտ սետկով կռավատ է։ Ահա, սարքել եք այսպես թաղթ եւ այստեղ հետեւում եք հերոստատեսության։ Սա դիմանկար ռեբուս է կոչվում։ Այդպես է, երևի անունները Բաճական առաջին նկարը որ տարիքում նկարեցիք եւ առաջին նկարը երբ վաճառեցիք եւ ում։ Առաջին նկարը նկարել եմ, չեմ հիշում երբ եմ նկարել, որովհետեւ շատ փոքր տարիքում եմ նկարել։ Դպրոցական էի, թե ավելի փոքր։ Չէ, ավելի փոքր, բայց առաջին նկարը այսպես պատկերավոր հիմի անգամ այնտեղ դրված ունեմ, ցույց կտամ այդ առաջին նկարը։ Ինքը երբ որ պետք է ընդունվեի Մերկուրովի անվան նկարչական դպրոց, այդ նկարչական դպրոցը քննությունով էր, ես եղբայրս ընդունվավ, ես չէի ուզում, հետո եղբայրս հետո ասեցի, որ ես էլ եմ ուզում, եղբայրս մի տարի մեծ է ինձանից, տարան ինձ ծնողներս, ասացին, թե եղբայրն է, հիմի ուզում է, ասացին, լավ, թող մի նկար նկարի, այդ նկարը նկարեցի, այդ նկարը շատ հավանեցին, անգամ 3 ամիս ցուցահանդես կախեցին, առաջին նկարս այդպես իմ մոտ կարելի ասել, առաջին նկարը դա է, աշուն եմ նկարել, ցույց կտամ ընտածքից։ Լավ, գնանք աշ կամ զախ, ուր եք տանում ես։ Բերեք սկզբից երևի այս կողմ կանք,
Այսքան տեսեք, նկարներս է, իմ տարիների աշխատանքն է այստեղ։ Այստեղ այս մոլբերտի վրա նկարում եմ։ Բայց այս պահին չկա կտավ։ Չէ, այս պահին 10 կտավ ունեմ պատվիրած, էլի մետր չափսը, դեռ պատրաստում են։ Ամենավերջի կտավս այս կտավն է։ Ամենավերջի կտավս Հայաստանում Ես մեր այսօրվա իրականությունն է, իրադարձություններն են։ Ճիշտ ասած ինքը գաղտ եմ նկարել, բայց վերնագրեցի յո երտաս։ Այստեղ մարդու աուրա, վերնագիր աուրա է, ինքը աուրայի լուսավոր գիծն է և մարդկային կյանքերի երկու կողմեր, այսինքն այս կողմում այն ռամկեն է, որ վերջում սև լենտ է գնում, պարզ երևում է, այն կողմը խաչն է մեր հավատքով, որ ավելի… Սրվակները, որոնք որ վերջացլ են, չէ կապում մեր պահում են։ Ես սիրում եմ մինչև վերջ օգտագործել, դրա միջից հելը բան դուրս կգա։ Այո, դրա համար չեմ։ Այսօր կարծես բավականին թանկ են, չէ՞ նյութերը։ Այո, բավականին թանկ է։ Եվ օրվա որ ժամերին եք ավելի հաճույքով ստեղծագործում։ Ես օրվա բոլոր ժամերին ես միշտ հաճույքով եմ ստեղծագործում։ Մուսան երբ է գալիս։ Մուսա չունեմ ես։ Հիմա տեսեք, մուսա իմ մոտ Մուսա չկա, ես երբ վրձինը ձեռքս վերցրեցի, ես կնկարեմ, որովհետև հենց հիմի ես իմ մտքումս ունեմ բազմաթիվ նկարներ, այդ նկարները պետք է ուղղակի կտավ և ժամանակ, որ կարողանամ տրամադրել, միջի ժամանակը անկախ օրվա ժամից երբ կդա կնկարեմ։ Իսկ թեման որտեղից է ծնվում, ինչ նկարել, ինչի մասին։ Թեման տարբեր թեմաներ է, տեսեք, օրինակ տարբեր, հիմի տեսեք, այս այդ դրանք է ուզում ցույց տալ, տեսեք, սա հայրենազրկում է կոչվում, սա ցեղասպանության շարքից է, որը նկարել եմ 2009 թվին, էլի, ինքը ասենք տիբիկ, ասենք թուրքի ձեռը, ասենք մեր աստվածաշունչը և կանացի կուրսկը, որը կատ է, այսպես ինքը հայրենազրկում վերնագրեցի, թեմատիկ ինքը այդ շրջանում դա եմ նկարել, սա նույնպես այդ 2009 թվի աշխատանք է, նկարը կոչվում է Աղի Այրյուն։ Իսկ հիմի տեսեք, սա հայկական լեռնաշխարհ, սա վերջի 21 թվի աշխատանք է, ինքը տարբեր, հիմի արդեն թեմաները տարբեր փոխվել են, սա այս հետևի մասը հիմի որ տեսնեք, Անուժներ կոչվում է, դա թեմատիկ, ինչ որ հատուկ բան չկա, այս ինքը ոճի աշխատանք է, Պապայիս պորտրետն է, Ով մասնագիտությամբ ֆիզկուլտուրայի ուսուցիչ է աշխատել երկար տարիներ այստեղ Գյումրիում 14 դպրոց կար ռուսական Տավարիշ Ալիկի տղեն եմ սպեսեմ Տավարիշ Ալիկ բաբային միշտ այդպես են ասել Տավարիշ Ալիկի տղեն եմ Որքանով որ հասկացա դուք ընդամենը սովորել եք այսպես Գյումրիի նկարչական դպրոցում ավելի պրոֆեսիոնալ կրթություն չեք ստացել։ Չէ, ինքնուս։ Իսկ ինչու՞ չգնացիք Գեղարվեստի ակադեմիա կամ։ Դե ճիշտն ասած ժամանակներն էին, այդպեսին հետո ոնց որ չի ստացված։ Ես գնացի, զորակոչվել եմ բանակ 18 տարեկան, հետո եկել հերագա սովորել եմ Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտում, ստացել եմ բարձրագույն կրթություն որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Ահա դուք էլ փաստը։ Ես էլ, հա, բայց այդ մասնագիտությամբ ճիշտ ասած 4 ամիս եմ աշխատել։ Ինչու՞։ Դե հետո տեղափոխվեցի հիմի որտեղ որ աշխատում եմ, հիմի աշխատում եմ Գազպրոմ Արմենիայում ու այդպես։ Հա, բացի նկարելուց փաստոն հիմնական աշխատանք էլ ունեք։ Հա, իհարկե, հիմնական աշխատանք այսօր եթե նկարիչը չի ունենում, ասենք շատ դժվար է, որովհետև վերջ չէ, ապրել է պետք։ Այսօր ասենք նկարի վաճառք է այնպես չի, որ ամեն օր նկար ես վաճառում, տարին մի անգամ եթե նկար կվաճառի նկարիչը, ասենք այդ արդեն լավ է, ամենայնպես այս պայմաններում։
Հաճական այդքան անկեղծ չի կա լինել, նկարիչներ կան, որ ասում են օրը 5 հատ վաճառում ենք, ում հետ եք խաղում ձեր զավակների, հա? Մեր զավակ, իմ զավակներս ու եղբորը զավակները իրար հետ են խաղում, տեսեք, ես ինչպես որ նկարում եմ, այդպես է խոսում եմ, այդպես էլ մտածում եմ, ես անկեղծ, ասենք, ես չեմ կարող խաբել, եթե դուք հիմի գալիս եք, եթե ես օրական 5 հատ նկար նկարեի, հիմի դուք լրիվ ուրիշ իրականության կտեսնեիք, լրիվ թեկուզ այն ռեմոնտ հասարակ բան էլի տարական ռեմոնտ էր ասկերնից ամեն ինչ ավելի բարյատի կենի չնայած իմ համար դա բայց ես միջավայր շատ հետաքրքիր եմ ինձ դուր է գալիս այնպես չի որ ուզում եմ ասել դա ես էլ եմ հանդիպել նման մարդկանց բայց թե այդ մարդկանցից մենք անկեղծ իսկ ասում ինչ գրադարան է այստեղ չէ այստեղ մամայի ու մամաս բժշկուի է ու երեխեքի քրքես տետրակներ այդպես ձեր կինն է պատկերված հա չէ այս ուրեմն այս աղջիկը Լուցիա Մոն ինքը հայ երկչույի է, եթե չեմ սխալվում Ամերիկայում է ապրում, ինքը բան ուներ երկու հատ, նու շատ ունի, բայց երկու հատ ցեղասպանությանը նվիրված կլիպ ունի, ես այդ կլիպերը ոնց որ վերցրել էի, սարքել էի իմ նկարներովս, առաջին օր վերցրեցի, սարքեցի, իրան գցեցի, իրա դուրն է գավ, երկրորդը որ ինքը իր կլիպը հենց սարքեց, ասինքն ես այդ կլիպը իմ համար էլի սարքեցի բան վիդեո, որը ցեղասպանության նվիրված։ Այո, կարծում եմ նա մեզ համացանցում կդիտի եւ ձեզ եւ բոլոր մեր հեռուստադիտողներին եւ երկրպագուներին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո այցելելով chainspasum.am-ը կարող են հետևել մեզ մեր Instagram-յան էջում, TikTok-ում եւ Telegram-ում։ Նվերներ ենք վերել։ Գնանք դեպի խոհանոց, հանձնենք նվերները եւ կշարունակենք մեր բացահայտումը։ Գնանք։ Գնաց։ Բացական մեզ շրջապատում են եւ Շիկայեր կանայք եւ Սևահեր եւ նրանք ովքեր ցանկացում են մազերի գույնը փոխել, խորհուրդ եմ տալիս անել դա պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալերի մասին է, այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Visage Color սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն Visage Color-ին։ Վաճագան Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլավադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն ավտանացնում է խորժակ։ Սլավադա բուսավերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով է, խորհուրդ եմ տալիս օգտվել Սլավադա ապրանքանշից։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն, մենք առաջի անգամ չէ որ օգտվում ենք Սլավադայից։ Շնորհակալ օգտվել։ Վաճագան համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները, իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ եւ բուր կարոթի յուրաքանչյուր թխվածքի, նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով վաճական, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Ընտրյալ հատիկ, համի գախնիկ, Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։ Մարանիկից արդեն մենք 20 տարի է Մարանիկից ենք օգտվում։ Գրեթե բոլոր տեսականներից։ Գեցեք։ Շարունակենք։ Շարունակենք։ Նախ կուզենայի շնորհակալություն հայտնել նվերների համար։ Սիրով, սիրով մեր գործընկերները տրամադրել են, մենք էլ սիրով փոխանցում ենք։ Շատ շնորհակալություն։ Գնանք այս սենյակ։ Գնացինք Ննջասենյակ։ Ննջասենյակ, որտեղ շատ լուսավոր է։ Ումեն այստեղ էլի կախված են իմ նկարները, բնականաբար, սա խորհրդավոր ընթրիկն է։ Նկարել եմ խորհրդավոր ընթրիկ։ Ասեմ, որ խորհրդավոր ընթրիկը ես պատկերացրել եմ այս ձև։ Իմ մտկերում ինքը այսպես է եղել,
մեն պատկերել եմ կենտրոնում Հիսուս Քրիստոսին, ինքը խորհրդանշելով երկու բառով ասեմ, էլի ինչ եմ նկարել, արագ անցնում։ Այո, այո։ Ու մեն այս դռները Սուրբ Երաշտության դռներն են, ինքը Հիսուսին դեմք չեմ երել եւ Հուդային դեմք չեմ արել։ Ու մեն Հիսուսի դեմքը չեմ արել, չնայած խորհրդավոր ընտրիկը ինքն իրանով պետք է Հիսուսը դեմքը լիներ, որպեսզի նրա մարդ լինելը ցույց տա, բայց ես մարդ լինելը ցույց եմ տվել այս հղի կնոջով, որը մարդու ծնունդ, Սուրբ Հոգու ծնունդ, բայց մարդու ծնվազն է, այդպես եմ պատկերացել։ Լուսապսակները, ինչպես տեսնում եք, բոլորինը հենց լուսապսակներ են, Հուդային է տարբերվում, եւ այն կանաչ Սուրբ Երրորդության երանգյունին, որը բոլորի մեջ կանաչն է, խորհրդանիշ է կյանքի, Հուդայինը սպիտակ եմ արել, ինչու եմ նաեւ սպիտակ արել, որովհետեւ ամեն դեպքում Հուդայի մեջ ինչ որ լույս եղել է ժամանակին, որ Հիսուսը աշակերտ էր ընտրել, չնայած ես հասկանում եմ, որ Լյուցիֆերն էր ժամանակին հրեշտակ, բայց ընկավ, նույնպես Հուդան էլ ընկած աշակերտ է։ Տեսնում եմ, ստորագրում եք Վալբերտի, վաճական Պողոսյան։ Վալբերտի, ուրեմն ստորագրում ինչու՞, Վ Ալբերտի, Ալբերտ Պապայիս անունն է։ Ես ճիշտ ասած, տեսեք, 11 թվին իմ պապան մահացավ, իմ պապան այն եզակի մարդկանցից է եղել, հիմա է կա այդպիսի մարդ, բայց այդ պերիոդում պապաս էր, որ ինձ հետ միշտ ամեն նկարը մենք քննարկում, խոսում, եւ ես որոշեցի Վալբերտի այդ վաղուց այդ դրա համար եմ արել։ Իսկ ինչ շրջանակներն այստեղ, թե նկարներ են։ Սրանք, տեսեք, Ուզեմ լավ սրանցից ասեմ, սրանք մագաղատներ են, մագաղատների շարքերն են, որոնք պատկերում եմ մագաղատը, գարի փոստը ես ինքս մշակում եմ, ինքը մշակումը շատ երկար է տևում, առնվազն մի 6 ամսից 8 ամիս, ու պետք է պարտադիր լավ արևոտ եղանակներին լինի, այսպես ամառն է ցանկալի, ոստոր շապատը մի գառ ուտում եք, կարելի է եւ այդպես ասել։ Ուրեմն այս մագաղատների մշակում է, օրինակ սա նկարել եմ, սրդի զարգերակն է, որը եթե բժիշկները նայեն, ինքը երագույնին ու բանով է պատկերված, սրդի նախաինֆարկտային վիճակն է, եթե ստենդավորում չլինի, ինֆարկտ կստանա։ Այս գիտելիքն է ձեզ որտեղից։ Մամաս բժշկուհի է, երևի այդտեղից։ Ուրեմն այս կարդիոգրամա կարողանում եք կարդալ։ Հա, հա։ Ուսումնասիրել եմ, ուսումնասիրել եմ, սա է, սա Մասիսի շարքերից է, սա Մասիսի շարքերից է, տարբեր, օրինակ սա, այսպես ունեմ, սա, բայց ինչ եք այսպես շարում, տեղ չկա կախեք, ցուցադրեք, չէ, այստեղ տեղ չկա, այդ տանը, որ նոր կախված ունեմ հիմա, որ մտնինք այն մյուս սենյակ, ցույց կտամ, թե շատ են նկարները, օրինակ ես նկարի մասին եք ուզենայի խոսեի, տեսեք, սա նկարի վերնագիրը կյանքը խաղ է, ինքը դեղին քարտն է, որը մենք կյանքի ընթացքում միշտ ստանում ենք դեղին քարտ, կարևորը չանցնենք այն վերևի սպիտակ գիծը, որ կարմիր քարտով դուրս չմնանք։ Հետաքրքիր նկար եմ դուր եկավ։ Ինքը այստեղ որպեսի մարտիկ էլ կարողանան, սա կյանքի ճանապարհն է կանաչ սպիտակ գծով եւ ֆուտբոլային դաշտը, որ դեղինն ու կարմիր քարտի հետ հնարավոր եղնի կապել։ Պարզ է։ Բայց այս պատմությունը բոլոր նրանց, ովքեր որ հետաքրքրված են, պատմում եք, չէ՞, օրինակ չեք պատմե, ես ուրիշ բան եմ այստեղ տեսնում, բայց որ պատմեցիք, շատ ավելի հետաքրքրեց։ Ես ճիշտ ասած աշխատում եմ իմ նկարները չպատմեմ, դե հիմի այսօր այդ դեպքը չէ, այսօր հարգավոր է պատմել, բայց ընդհանրապես ես միշտ լռում եմ իմ նկարների մասին, չեմ խոսում։ Բայց ինչ պատմություն է, պատմեք։ Սա տղաս, հա, կապ չունեք։ Տղաս, չէ, ասիկ դասավանդել եք 4 ժամ։ Չէ, չեմ դասավանդել։ Սա տղաս բոքսով է զբաղվում։ Հա։ Էպես բա ուրը չեք, նկարներում չկա ոչ մի հատ։ Հա, չէ։ Էպես։ Ու այս տղաս նկարները նույն ձևի մայրության լույս վերնագիրը։ Միջալյուծ այս չվերանորոգված մթնոլորտում շատ ավելի արտահայտիչ են ձեր նկարները։
ճիշտ կանեք ձեր չտաք, հենց այսպես է թողեք։ Լուրջ, շատ մտնոլորտը շատ լավն է, չգիտեմ, տես աղցիկի միջոցով ինչպես են կարողանում փոխանցեք այս ամենը հեռուստադիտողին, բայց հենց այս պատերի մեջ ինչ-որ պատմություն կա, եւ քանի որ այս վիճակում են նկարները շատ ավելի արտահայտում։ Շնորհակալություն։ Ես առիթից օգտվելով մենակ կարող եմ ասել, որ մեր տունը շատ հաջող, շատ մարդիկ գալիս են, բայց քանի որ գիտեմ, որ ձեր հաղորդաշարը շատ-շատ մարդիկ են դիտում եւ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, մեր դռները բաց են, կարող են գալ, մեր տուն ինքը այնպես է, որ համ ցուցասրահ է, համ տուն է, համ իմ արվեստանոց է, կարող են մարդիկ գալ եւ վայելել այս մթնոլորտը։ Վայելել սա սկիզբ եւ վերջ այս նկարի վերնագիրը, ամեն ինչ սկսվում է զրոներից և ավարտվում է զրոյով։ Սա ձեր ննջասենյակն է այստեղ։ Սա մեր ննջասենյակն է։ Գնացինք առաջ։ Իսկ ձեր կինը մասնագիտությամբ։ Կինս մասնագիտությամբ ֆրանսերենի ուսուցչուի է, չնայած այսինքն չի աշխատել այդ մի քիչ աշխատել շատ և տեղագործ։ Բրավո։ Ֆրանսերենը հիմա մենք պիտի գնալով լավ իմանանք, քանի որ բարեկամանում ենք որքան որ հնարավոր է և նրանք մեզ ընդունում են, մենք էլ նրանց։ Երևի հա, ամեն լեզու է, ինչքան շատ իմանանք, այդքան լավ։ Ումեն այստեղ էլի իմ նկարներն է, տեսեք, սա այստեղ տարբեր ժամանակաշրջանի գործերն են։ Այս գործերից, օրինակ այս գործը անվանումը քրիստոնեական տարածում, ինքը ինչ է պատկերված, այս վերևը պատկերված է 12 աշակերտները, որոնցից խաչերը գնում է երկրի վրա եւ եկեղեցիներն են կառուցվում։ Այսինքն այդ քրիստոնեական տարածումը աշակերտների միջոցով։ Սա այս նկարը, կողքի նկարը, կխնդրեմ եթե ցույց տայիք, փոքրիկ իշխանը։ Էքզուպերի։ Էքզուպերի, այո։ Էքզուպերի։ Այստեղ էլի կախված են դիա մագաղատները, որ հիմի կարող ենք մագաղատները նայել, կախված, տանը այդքան տեղ չկա, էլի որ բոլոր նկարները կարողանանք կախել, որովհետև 350-ից ավել նկար ունեմ, տարբեր նկարներ անհատ կոլեկցիոներների մոտ, ունեմ նկարներ Մոսկվայի MGU-ի ինստիտուտում, որտեղ կախված է հայոց ցեղասպանությանը նվիրված Ռուանդայի ցեղասպանությանը, Հոլոկոստի ցեղասպանությանը, շարք է, իրենք այնտեղ կախել են, նվիրել են իրենց, կախված է։ Այս երաշտական գործիքը դաշնամուրը ժառանգել է հին տերերից, թե ձեր տանը նվագում են։ Այս չէ, այս երաշտական գործիքը իմ մամայիս երաշտական գործիքն է եղել, հիմի իմ աղջիկն է գնում երաշտական, այդպես ինքն է նվագում։ Ասացիք ցույց կտակ առաջին նկարը։ Առաջին նկարը այստեղ է, հիմի ցույց կտամ։ Խնդրեմ։ Աշունը։ Ինչալոս քայլում ենք, հատակը այսպես շարժում է, կարծես։ Ուրեմն տեսեք, սա իմ առաջին նկարն է, որի մասին քիչ առաջ պատմեցի։ Հաղորդման առաջի հատվածում։ Այո, հաղորդման առաջի հատվածում։ Ջրաներկ է։ Ջրաներկ է։ Եվ այս նկարը մի մոտ 3 ամիս ցուցահանդես։ Այս նկարի շնորհիվ ինձ ընդունեցին Մերկուրովի անվան նկարչական դպրոց։ Այստեղ ունեմ նաև, տեսեք, այսպես իմ բոլոր աշխատանքները, այս կատալոգն է, հա՞։ Չէ, կատալոգ չէ, տեսեք, բոլոր աշխատանքները, որտեղ ինձ ցուցահանդես եմ ունեցել, որովհետև ես ունեցել եմ 39 անհատական ցուցահանդես։ Եվ Հայաստանում եւ Արտերգրում։ Եվ Հայաստանում եւ Արտերգրում։ Եվրոպայում միացան։ Եվրոպայում չէ, Ռուսաստանում եմ ունեցել, Ռուսաստանի տարբեր քաղաքներում։ Չելյաբինսկում եմ ունեցել, Մոսկվայում եմ ունեցել, ու ես ծրագիր ունեմ, որով գնում եմ Հայաստանի կոնկրետ հիմա Շիրակի մարզի դպրոցները, որտեղ ուզում եմ, որ մեր երեխաները, մեր սերունդները մշակույթին ինչքան հնարավոր է մոտիկ լինեն, ավելի քան 20 դպրոց հաջախել եմ եւ ես այդ արդյունքներից ես ինքս զգոհ եմ, որովհետեւ աշակերտներ են եղել, որ այդ ցուցահանդեսից հետո
հետո կապնվել են, ուզեցել են գան տեսնեն, հետո նկարչական դպրոց են հաջախել, թատրոն են հաջախել, մի խոսքով կապնվել են, ես ինձ համարում եմ հաղթանակած, թեկուզ մի երեխա, եթե այդ արվեստի միջոցով իմ արվեստի որոնոր գնացել եմ դպրոց, ինչ որ մի բանի հասնի կամ Հաճական մեծ երկար սեղանն եք, ովքեր են գալիս ձեր տուն, ովքեր են ձեր հյուրերը։ Մեր տունը, ասեմ, միշտ հյուրեր ունենք մենք, գրեթե ամեն օր, բայց ես, մենք ընտանիքով միշտ ամեն շաբաթ պարտադիր, մեր ընտանիքը և իմ եղբորս ընտանիքը, 5 հոգի իմ եղբորս ընտանիքն է, 5 հոգի մենք ենք, այսինքն մենք պարտադիր ամեն շաբաթ հավաքվում ենք մեր տանը միասին ճաշելու։ Պարտադիր։ Մենք ամեն օր իրար տուն գնում գալիս ենք, բայց բոլորս միասին պարտադիր։ Մենք ավանդական, այսպես ասեմ, հայկական ընտանիք։ Պարզ է, կանք այս սենյակ, հա՞։ Կանք։ Այստեղ ննջարանն է, երեխեքի ու մամայիս։ Այս ննջարանում երկու նկար ունեմ կախված։ Ժպտացող արևածաղիկներ, այս նգարը, որը հիմա նգարում եք, հայկական մեղեդիներ։ Բարձ։ Իսկ նա ժպտացող արևածաղիկներ։ Այստեղ ունեմ և հիմի ցույց կտակ բաները, իկոնաները, որոնք նկարել եմ փայտի վրա, այս իկոնաները, մի հատ էլ այնտեղ կա։ Օրինակ այս իկոնան նկարել եմ կորոնոյի ժամանակ, երբ որ մենք առաջի կորոնո ընկնողներից եղանք, ճիշտ ասած, մամաս բժշկուհի է, ոնց որ հենց առաջին է ինքը, այդ ժամանակ, երբ որ դեռ այնպես էր, որ պետք է նոր էր սկսվել ու տանը կարանտին, այդ մեկուսացման ընթացքում այս իկոնան նկարեցի։ Առողջություն բոլորին։ Իհարկե։ Լավ, կարծես թե տանը ամեն ինչ բացահայտեցինք, գնանք դեպի արվեստանոց, հա՞։ Այո։ Եթե ինչ-որ մի տեղ չենք բացահայտել և չենք նկարել և հետաքրքիր բան կա, ցույց տվեք։ Գնանք հիմի Կուխնի, տա, խոհանոց։ Այնտեղ կա նկարներ ունեք։ Այնտեղ, այո։ Գնացինք։ Երեք նկարը այստեղ ունեն ու գնանք։ Ունեն այստեղ աս նկարներն էլ, էլի նոր շարքերից է։ Այս նկարը կոչվում է Միլը կիր ինձ։ Այս նկարը անկեղծ ասած տեսեք, դա էլ եմ ուզում ասեմ, սա կնոջս հետ վիճեցինք և բաժանության տեսարան է Միլը կիր ինձ։ Դրան էր հասել արդեն, հա՞։ Չէ, մեր մոտ, մենք այստեղ կռվում ենք, եթե վիճում ենք, երկու րոպե հետո մոռանում ենք, բայց համենայնպես այն էմոցիաները, որը նկարիչը ունենում է, ինքը պարտադիր տալիս է կդավին։ Բայց դուք եք, չէ՞, առաջինը ասում կներես։ Դա կարևոր չէ արդեն, որովհետև խռով պահել այդպես բան մեր տանը չկա։ Սա ցգան երազը, սա ընտանիք և տաբան։ Սա նոյի տաբանն է, որը ընտանիքը պետք է տաբանի միջի եղած մարդկանց պես միասին լինեն միշտ։ Online հարթակներում ակտիվ եք, թե ոչ։ Այդ, որ ասեմ, այդքան ակտիվ եմ, ակտիվ չեմ, որ ասեմ ակտիվ է, այդպես ես ժամանակ ճիշտ ասած նկարում եմ շատ նկարում եմ։ Որ պահին ժամանակ ունեք։ Եթե, այո, սա սերունդներ է կոչվում նորից, այս նկարը, սա 2009 թվի նկար է, գնանք։ Գնացինք դեպի արվեստանոց, Նկուղ, հա՞։ Այո։ Որի շուրջ կարծես շատ լուրջ ծրագրեր ունեք։ Դավիթ, ես ծառը շատ է սիրել, ես էլ շանը։ Մենք էլ։ Ես էլ շանը շատ սիրեցի։ Շունը 5 տարեկան է, 40 օրականից մենք ենք պահել, սա այստեղ արդեն գալիս ենք Նկուղ, որտեղ արվեստանոցն է։ Բայց սա ի սկզբանե Նկուղ եղել, թե այստեղ ապրել են։ Այստեղ բնակվել են։ Օրինակ այս նկարը կոչվում է Եռագույնի ցավը, ինքը պատկերված է մեր Եռագույնը, Եռագույնի ցավը Արևմտյան Հայաստանի քարտեզն է։ Եվ
փողը, որ մանգամպես կրգած կինը։ Ինքը այստեղ նկարները սա տեզերական թեմա է, վերջի աշխատանքներից է։ Այն բոլոր նկարները, որոնք մետր-մետր չափսի են, դա արդեն երևի երևում է, դրանք։ Ոսկով կարծում եմ, որ սա ապագայում կլինի լիարժեք պատկերասրահ, հա։ Այո, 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 հիմի շատ քիչ է մնացել, ասենք մի քանի աշխատանք է շինարարական մնացել։ Կավարտեք եւ կավարտենք եւ կբացեք։ Այո։ Կանգնեցեք եւ բացահայտեք ինչը պատկերված այս մի սենյակում, այս սրա։ Ուրեմն են տեսեք, այստեղ պատկերվածներից սկսենք բերեք այս նկարից, այստեղ այս սենյակի մեջ պատկերվածներից, այս վերջի շրջանի աշխատանքներից, որ ցեղասպանությանը նվիրված աշխատանք եմ ունեցել նոր բանով, սա է։ Այստեղ կուզենայի երկու բառ ասել, տեսեք, սա մայրության խորհրդանիշն է, ինքը որ սնում է ոչ թե մայր, այլ մայր Հայաստանի, որ ամբողջ մեր հայ ժողովրդին, այստեղ տուն է, որտեղ ապրում են խաչերով տները, որոնք նշված են խաչերով, մենք ենք, այստեղ կիսալուսինները թուրքերի տներն է, եւ ասեմ ցես, ինքը բանա կրեստիգնոլի է, խաղ է, հեշտը թուրքերինն է, այսինքն իրանք ունեն կամ այստեղ տնելու, կամ այստեղ, որտեղ է տնեն, միևնույնն է, հաղթելու ենք։ Իրա բանը, ու այս նկարի հետ կապված ասեմ, որ բանել գեղեցիկ էս ISTB բաներ տպեցին։ Մենք տեսեք, նկարը եւ շատ գեղեցիկ բաներ։ Սա Երևանում ֆիրմա կա, վաճառում են։ Վաճառում են։ Ես կարծում եմ պահանջարկ ունի։ Գեղեցիկ է շատ, այո, ստացվել է։ Վեցնագար արել են, օրինակ այս Սուրբ Երրորդությունը։ Տեսեք, սա Սուրբ Երրորդությունն է։ Կուզենա այդ նկարի մասին է խոսալ։ Խնդրեմ։ Տեսեք, սա Սուրբ Երրորդությունն են պատկերը, այսինքն իմ համար Սուրբ Երրորդությունը այսպես է։ Ինքը Սուրբ գիրքն է մեջտեղը պատկերված, Աստվածաշունչը, 12 աշակերտները եւ Հիսուս Քրիստոս։ Աճական, դուք բոլոր նկարների մեջ միտք եք դնում փաստորը։ Այո, այո։ Բայց շատ նաեւ կան այսպես վերացական ավանգարդ, հա, ոճի մեջ նկարներ ձեր։ Գիտեք ինչ, կան նկարներ, այո, բայց հիմնականում բոլոր նկարներում ունեմ միտք դրած։ Օրինակ այս նկարը, որ նոր նկարում եք, սա ջազի շարքից է, այսինքն երաժշտության շարքից է, սա ջազ։ Այս նկարից մի հատ կա Երևանում այս շարքից, անհատ կոլեկցիոների մոտ, ջազ շարքից, սա ջազն է, հիմի սիմֆոնիան է ցույց կտամ, իսկ այս երաժշտության ընտանուր իմ ոգեշնչումը եղել է Ջոնի Կեյջից, 433 ստեղծագործությունից, որտեղ լռություն է տիրում, ես ուզեցել եմ նկարի միջոցով այդ ամենը փոխանցել, որ նկարին նայելով լսես երաժշտության ցայն։ Բարձր։ Ու այդ շարքից է սիմֆոնիան է, որ նոր ձեր հետևում է, կարող եք դա էլ նկարել, այս դեղինը երաժշտության շարքից, սիմֆոնիա է կոչվում, դա շարք է։ Գնանք մյուս սրա, տեսնենք ինչ նկարներ կայնտեղ ցուցադրում։ Գնանք, այստեղ վերջի սենյակն է, 3 սենյակ է, 4 սենյակը հիմի դրա մասին եք խոսեմ։ Այս նկարները տեսեք, էլի ինքը, օրինակ այս նկարը, որը նկարում եք, սա քաոս է, քաոս է կոչվում, այս նկարով է իմիջայլում։ Շիրվանզադեի քաոսը կարդացել եք և նկարել, հա։ Դե իմ մոտ գիտեք ոնց է, տեսեք, ես ամեն ինչից ոգեշնչվում եմ, ամեն ինչից, մինչև անգամ մենք հիմա իրար հետ զրուցում ենք, ես կարող էի այսօր երեկոյան իշգունը նոր նկար ստեղծագործեմ, նկարեմ։ Պաստոն, այսօր մեր ստեղծագործական խումբը ձեր մուսան է, այդպես կարելի ասել։ Ինքը այստեղի նկարները հիմնականում տեզերքի հետ կապված թեմաներն են, չորնը է, դիրավ, այդ հայերեն սև
խորոչ։ Սև խորոչ։ Վաճական հերոստատիտողը չիների, եթե այս հարցը չհնչեցնեմ, բայց կարող եք նաև չպատասխանել։ Մոտավոր ինչ արժեն ձեր նկարները։ Մոտավոր իմ նկարները արժեն մի 2 միլիոն դրամից սկսած, այսպես ասեմ։ Մեծ մոտավոր։ Մեծ չափսը կարևոր չէ։ Չէ, չափսը կարևոր չէ։ Տեսեք, կոնկրետ ամեն նկար իր գինն ունի, որ ընդանուր, ասենք, այդտեղից սկսվում է, բայց նկարում շատ բավականին շատ ավելի ինքը ավելի նարժ է։ Իրականում ես այսպես ասեմ, իմ նկարները ինքը իմ համար շատ արժեկավոր են։ Ես ես եւ այդ գինը, որը որ ասում եմ, ասում եք, որ չվաճառվի։ Չէ, դա ասում եմ, ես այդպես վաճառում եմ, այնպես չի, որ չեմ վաճառում, ուղղակի այն է, որ ասենք ես ավելի բարձր կարելի է վաճառել այս ները, ուղղակի քաշվի առնելով որտեղ ենք ապրում, բնականաբար պետք է հարմարվենք նաև այդ բանին։ Ես նկար չեմ կարող վաճառել, ես նկարում եմ, ընդհանրապես իմ մոտ չի ստացվում նկար վաճառել։ Այսօր վաճառքով այլ մարդիկ են զբաղվում։ Այլ մարդիկ են զբաղվում, այո։ Եվ բավականին լուրջ տոկոսներ վերցնում վաճառքից։ Դե հա, կա նման բան, բայց բնական է, դա աշխատանք է, դա պետք է լինի, ես դա նորմալ եմ ընդունում, ուրեմն ես դրան հետևում եմ։ Հիմա Դավիթը կվերադառնա կնկարին, այդ դրան հետևում, ուրեմն ինչ է։ Ես դրան հետևում ուղղակի սենյակ է, հիմա կարող եմ բացել, հիմա այնպես չի, որ խորդանոց է դառնում։ Ինքը, բայց այստեղ լինելու է, էլի ես արվեստանոցի կարված շարունակությունը, այստեղ հիմի ճիշտ ասած շինարարական մեր շինարարական իրերն են այդտեղ պայվում առայժմ։ Պարզ է, բայց մի հարց է տամ էլի, այս քարը ինչ է կեսպես թող, հետև ինչ է, չէ, քարը կարող է միլիոնները պետք է պահեք, հա, հետև այդ քարը ճիշտ ասած մաքրեցի ես, ես ամեն ինչ այդ իրա բանը պետք է որ դուրս եկավ, այդպես տեղադրել եմ առաջ։ Հետո ինչ որ բան կար պահած։ Չէ։ Բայց կարող ենք նայել։ Կարող ենք գտնենք։ Լավ։ Ես կարծում եմ, որ ամեն ինչի մասին խոսեցինք, չէ՞, կա մի բան, որ ցանկություն ունեք ասել կամ։ Չէ, ես կուզենայի ձեզանից շատ շնորհակալություն հայտնել, որ եկաք, այս ամեն ինչը կլուսաբանեք, որովհետև այսօր ցանկացած նկարիչ դրա կարիքը շատ ունի։ Այո, նկարիչների մասին պիտի ունենան, իմանան եւ հասկանան, թե որտեղից կարող են նրանց ստեղծագործությունները գնել։ Սա հնարավորություն է, որ մարդիկ պարտադիր չէ գնել, իմ համար շատ կարևոր է, որ իմ նկարները, այո, գնահատեն, գնելը երբե ասես կլինի։ Բացական շատ շնորհակալություն, մենք մեկնենք Երևան, իսկ դուք ինչ եք անելու։ Ես էլ եմ ձեզանից շնորհակալ ձեզ բարի ճանապարհ, ես էլ գնամ իմ առօրյա գործերով և հնարավոր է նկար նկարեմ։ Այսօր, ստեսություն։ Ստեսություն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color – ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Շնորհակալություն Վաճագան Պողոսյանին ջերմ հյուրընկալության համար։ Այո, Դավիթ, եւ մաղթենք, որ շատ ավելի ակտիվ ստեղծագործի եւ գնահատվի։ Այո, իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։